Արմլուր լրատվականի մանրամասներ են հայտնի դարձել մայրաքաղաքի Թամամցիների փողոցում հյուրանոցային համալիրի կրակոցներից։ Մեզ ասած տեղեկությունների համաձայն հնչած կրակոցները ուրախության կրակոցներ են եղել։ Բանն այն է, որ ռեստորանի սեփականատիրոջ հարազատներից մեկը երկար տարիներ երեխա չի ունեցել, որից հետո ընտանիքում երեխա է ծնվել։ Ոգևորված ընտանիքի անդամները զենքով մի քանի անգամ օդ են կրակել ու հայտնվել իրավապահների տեսադաշտում։ Հիշեցնենք, սեպտեմբերի 3-ին գիշերը ժամը 3:30-ին ահազանգ էր ստացվել այն մասին, որ մայրաքաղաքի Թամամցիների փողոցում հյուրանոցային համալիրից լսվում են կրակոցի ձայներ։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության շենգավիթի բաժին, դեպքի վայր էին մեկնել իրավապահները և դեպքի վայրի զունությամբ հայտնաբերվել էր ԱԿՍ տիպի ինքնաձիգ 4 փամփուշտ և 12 պարկուճ։ Շենգավիթի քրեական հետախույզների և մայրաքաղաքի պարեկների համատեղ ջանքերով սեպտեմբերի 3-ին ժամը 4:10-ին խուլիգանություն կատարելու կասկածանքով ձերբակալվել և բաժին էին տեղափոխվել 3 տղամարդ։ Նրանցից մեկը 29-ամյա երիտասարդը հայտնել էր, որ ինքնաձիգից ինքն է կրակել օդ։ Երեքն էր ներկայացել են քնչական բաժին, բացի կրակոցից մյուս երկուսը բաց էին թողնվել, քննությունը շարունակվում է։